Երեկ մենք հանդիպում ունեցանք ռազմարդյունաբերական համալիրի ընկերությունների ներկայացուցիչների հետ և նրանց հետ ձեռք ենք բերել հետևյալ պայմանավորվածությունը, պարոն Տոնոյան, որ մենք շատ արագ կգույքագրենք ռազմարդյունաբերական համալիրի ոլորտի այն արտադրանքները, որոնք թողարկվում են Հայաստանի Հանրապետությունում, և կկազմենք նաև զինված ուժերի առաջիկա 5 տարվա մոտավոր պահանջարկի պլանը, և կտեսնենք, աշխատենք ոլորտի հետ երկու ուղղությամբ. Կառավարությունը խնդիր կդնի, որ տեղական արտադրողից լինեն ձեռքբերումները պայմանով, եթե տեղական արտադրողները ի ցույց կդնեն իրենց արդյունավետությունը բարձրացնելու, ինքնարժեքը ցածրացնելուն ուղված կոնկրետ գործողություններ և ճանապարհային շատ կոնկրետ քարտեզ պետքա ունենան։ Այսինքն ոչ թե ուղղակի մենք էստեղ պետքա հասկանանք, որ սա երկկողմանի պրոցես պետքա լինի, որտեղ և կառավարությունը և արտադրողները պետք է ապացուցեն արդյունավետությունը բարձրացնելու նորարարությունների շրջանակում գործելու իրենց մարտավարությունը և ռազմավարությունը։ Իհարկե այնտեղ եղան նաև կոնկրետ մի քանի այլ առաջարկներ կապված ընդհանրապես տնտեսական շահավետության հաշվարկի բանաձևերի հետ, պարոն Խաչատրյան, ես կարծում եմ, որ ինչ-որ պայմանավորվեցինք հաշվի առնելով այն հարկային պարտավորությունները, որոնք տեղական արտադրողները ունեն և ի կատարենացում, այդ ամեն ինչի հաշվառումով մենք դուրս կգանք տնտեսական նպատակահարմարության ռեալ հաշվարկի և իհարկե բնականաբար որակի հարցը այս դեպքում կարծում եմ բոլորիս ակնհայտ է, որ որակի հարցում որևէ կոմպրոմիս լինել չի կարող և սա բնականաբար նույնիսկ քննարկման ենթակա հարց չէ։ Շնորհակալ եմ, սա ձևակերպում ենք որպես հանձնարարական և աշխատում ենք, գոնե ոչ թե աշխատում ենք, մեկ ամսյա պարբերականությամբ, որպեսզի զեկուցվի ինձ, թե ուր ենք հասել այս հանձնարարականի կատարման ուղղությամբ։